Միացյալ Նահանգները, որտեղ ապրում է Ռեզա Շահ Փահլավին, եւ Իսրայելը, որը ակտիվորեն ներգրավված է այս ամեն ինչի մեջ, անչափ շատ են ուզում, որ Իրանը դառնա արևմտամետ երկիր։ Կներեք, իշխանափոխություն, թե համակարգային փոփոխություն։ Ես կարծում եմ, տվյալ դեպքում դա նույնն է, բայց ի՞նչն է այստեղ կարևոր։ Եթե դա իրականացվի, իսկ մենք տեսնում ենք, որ Միացյալ Նահանգները ուժեր են հիմա կուտակում Իրանի շուրջը, եւ Իսրայելը շարունակում է պատրաստել ինչ որ գործողություններ, որոնք օգնելու են փաստորեն ապստամբությանը։ Եթե դա լինի այդպես, եթե դա իրականանա, ապա Իրանի մեկուսացման այս ծրագիրը դառնում է անիմաստ, որովհետև ճիշտ հակառակը, Իրանը պետք է օր առաջ եւ արագորեն ներքաշվի արևմտյան եւ նախ եւ առաջ իմիջիայլոց եվրոպական տնտեսական եւ քաղաքական դաշտ։ Եւ սա նշանակում է, որ դա մեր փրկությունն է լինելու։ Դա է լինելու փրկությունը, որովհետև մենք ոչ թե Կենտրոնական Ասիայի, Ադրբեջանի եւ Թուրքիայի մասն ենք լինելու, ինչպես հիմա ամերիկացիները մեզ ծրագրում են, այլ Եվրոպայի ծրագրով մենք լինելու ենք Եվրամիության անդամ։